Մենք դեղը կացվել ենք միայն դեկտեմբերի 28-ին Արցախի հեռուստատեսությունը նայելով եւ ուղակի շոկի մեջ ենք, չգիտենք ինչ է կատարվում։ Մտահոգում է այն, որ նոր տեխնոլոգիական համասարանի ստեղծման հիմքը պետք է լինի ագրարային համասարանը։ Թող ստեղծվի, մենք դեմ չենք, թող ստեղծվի տեխնոլոգիական համասարան, թող մեկ այլ համասարան ստեղծվի, ոչ ագրարայինի հիմքի վրա։ Մենք ուզում ենք ոնց կանք, այդպես էլ շարունակենք, ոնց եղել ենք, այդպես էլ մնանք։ Արմենուհին եւ Նունեն Հայաստանի ագրարային համալսարանի Շուշիի մասնաճյուղի ագրոպարենային համակարգի ֆինանսական կառավարում բաժնի ուսանողներ են։ Անորոշությունը, որ նրանք ապրել են Շուշիի տեխնոլոգիական համալսարանի ստեղծման մասին լուրն առնելով, պարուրել է ինչպես նրանց ընկերներին, այնպես էլ դասախոսներին։ Աղջիկներն ասում են, որ առ այսօր որևէ տեղից հստակ ինֆորմացիա չեն ստացել իրենց ուզող հարցերի մասին։ Այդ անորոշությունն էլ վարչապետ Արայիկ Հարությունյանի հետ հանդիպման թեժ մտնոլորտին նպաստող հանգամանքներից մեկն էր։ Հավաքվածներին առավել շատ հետաքրքրում էր իրենց հետագա ուսումնառության և դիպլոմների հարցը, և ոչ թե այն հեռանկարը, որ բացում է իրենց և ապագա ուսանողների Արցախի կրթական համակարգի առջև Շուշիի տեխնոլոգիական համալսարանը։ Փորձենք ձևակերպել հիմնական հարցերը. Փակվում է արդյոք ագրարայինի Շուշիի մասնաճյուղը։ Ո՞վ է ձեզ ասել, որ ձեզ կարգավիճակը փոխվել է։ Եթե ինչ որ մեկ ասել է, սխալ է ասել։ Այո, կա նման ծրագիր, գաղափար, որը պետք է կյանքի կոչվի կամ չկոչվի։ Քննարկումներից հետո մինչև որոշում կայացնելը լինելու է ագրարային համալսարանի մասնաճյուղ։ Սեպտեմբերի 1-ից սակայն մասնաճյուղն ընդունելություն չի կազմակերպելու։ Ագրարային մասնագիտություններով ընդունելություն կազմակերպելու է տեխնոլոգիականը, տնտեսագիտական մասնագիտությունների գծով Արցախի պետհամալսարանը։ Սա ապագա ուսանողներին հետաքրքրող հարցերից է, իսկ ինչ է լինելու ներկա ուսանողների հետ, ինչ ավարտական դիպլոմ են ստանալու։ Շատերը չեն թաքցնում, որ իրենց համար կարևոր է Հայաստանի և ոչ թե Արցախի Հանրապետության պետական նմուշի դիպլոմ ունենալը։ Երկու դիպլոմ են ստանալու ավարտողները, եւ ագրարային, եւ տեխնոլոգիական։ Դա որոշում է Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից, որի որոշումը կա։ Եթե ուսանողների պահով հարցի լուծումը գտնված է, ապա ինչ է լինելու մասնագետների հետ։ Տնտեսագիտական մասնագիտությունների Արցախի պետհամալսարան տեղափոխելու գաղափարից նրանք ոգևորված չեն։ Մասնաճյուղում այդ բաժիններում էլ են գյուղատնտեսական առարկաներ ուսուցանվում։ Հիմա իրենց հաշվարկով պետք է ժամանակ կրճատվի։ Ուսանողների հետ միասին իրենց էլ են ընդունելու Արցախի պետհամալսարանում։ Սա քննարկվելի հարցերից մեկն է։ Դասախոսական կազմն ու ուսանողները այս փոփոխությունների արդյունքում իրենց սոցիալական երաշխիքները չեն կորցնելու։ Մի քանի անգամ հայտարարեց վարչապետ Արայիկ Հարությունյանը։ Այլ հարց է, որ նոր տեխնոլոգիական համալսարանի առջև բավականին հավակնոտ ծրագրեր են դրված, և դրանք միայն տեղական մասնագետներով չեն լուծվելու։ Մենք ներ ենք գրավելու ոչ միայն Հայաստանի արտասահմանի հայ, այլ նաև օտար ազգի փորձ ունեցող մասնագետների, մեծ մասնագետների, անունով մասնագետների։ Մի շարք հարցեր վերաբերում են զինծառայության մեջ գտնվող ուսանողներին, բուհից բուհ տեղափոխվելիս ուսման վարձի խնդիրներին, տնտեսագիտական մասնագիտություններով սովորողների հետագա ճակատագրին։ Այս բոլոր հարցերի լուծումը մենք տալու ենք ժամանակի ընթացքում։ Այստեղ խնդիր չի առաջանա։ Վարչապետն առաջարկեց եղած խնդիրները քննարկել ավելի նեղ կազմով։ Առաջիկայում հանդիպումներ են նախատեսվում ինչպես ագրարային բլոկի ուսանողների և դասախոսների հետ, այնպես էլ տնտեսագիտական մասնագիտություններով սովորողների։ Մենք մինչև սեպտեմբեր ընդամենը իրականացնում ենք նախապատրաստական աշխատանքներ, Սեպտեմբերին ընդունելությունը, այո, ագրարային համալսարանի մասնաճյուղ էլ չի ունենալու, ունենալու է նոր ստեղծվածը, իսկ փոխանցում, անցում, այս բոլոր հարցերը քննարկվելու են առաջիկա 6 ամիսներին։ Լուծումը լինելու է այնպիսին, որ դուք էլ չեք պատկերացում, դուք էլ չեք երազում։ Նորաստեղծ տեխնոլոգիական համալսարանի մասին։ Իր մեջ ներառում է բարձր տեխնոլոգիաներ, տեղակատվական, շինարական և գյուղատնտեսական։ Նպատակը ունենալ ոչ թե Արցախում, Հայաստանում, տարածաշրջանում ամենաօրինակելի բարձրագույն ուսումնական հաստատությունը, ոչ թե հաստատություններից մեկը, այդպիսի հավակնոտ ծրագրի և հավակնոտ գաղափարի մասին ենք խոսում, տարածաշրջանի լավագույն բուհական համակարգը։ Հեռանկարում այն պետք է կրթահամալիր դառնա, որն ապահովելու է ինչպես հանրակրթական, այնպես էլ միջին մասնագիտական և բուհական կրթություն, վերածվելով նոր գիտական կենտրոնի։ Լուսինա Ավանեսյան, Արտավազդ Գրիգորյան, օր։